Յուրի Կարենի Հովսեփյան. Ծնվել է 2000 թվականին Տավուշի մարզի Դիլիջան քաղաքում։ Սովորել է Ռուսաստանում, վերադարձել է հայրենիք զինվորական պարտ կտալու։ Ծառայության է անցել 2019 թվականին ջրականում։ Եղել է շտապօգնության մեքենայի վարորդ։ Պատերազմը սկսելուն պես երկու ընկերների հետ շտապել է դիրքեր վիրավորներին օգնության։ Ճանապարհին թշնամին խոցել է մեքենան, խլելով քաջի կյանքը, պատերազմի հենց առաջին օրը։